Ничем за вырмом пакетами смека. Ничем пакетами смека. Петру Курчатума. Кесала Вичарка, вы можете гинга тасаки лицем зака. Чем карты, сам не царок. Артем Маратин, чем зак. Дуб зер там, мэч, бацмэк ханам. Дуб тульты вычем чупу вошну кистанак. Ханта бак, как карет. Хадамэ, Петро, Алька и Никот, вот тут иди так, я понял, что Марк. Все, ну чек бему, чек нашим халка, без культуры арестуем. Sarışan akma azat yerki, sarışan akma zerrin etki, sarışan akma orayı martik çelletayız yerki. Dört ek uzun tıkayı bacarı. Anım ek anım çapes, el bu jamı. Bu martı kalmıyla afranka çakır, drama en çiğ edip kültü kültür sana. Afranka çakır, ben zorun mütehrim, orta ve tarıklarım ne kadar. Taksinin ne desek ülken tarih, artık standart mutanın gelişimden taksi çekişim. Կենասը կենա վրաստան իրիք ունը գալիս են տաքսենց նա խպում ավտովիսին ծերեք նաշխատա իրիք ունել մեր ուժամ տաքսիակշում, որ հողը հերիքի գնա տունը պայն։ Ոչ մի լիցենզիա չկա։ Այդ հիմարությունների վերջ պետք է տալի, վարչապետ պետք է եկել այդ լիցենզիաները լցնել։ Եկել եմ ռեֆորմ արեց 30 հատ լիցենզիա էր իմ ժամանակ, այդ 30-ը դարձի 900 եղա։ Լիցենզիա պետք է ունենա բժիշկը, խիրուրգը, հասկանում եք։ Ոսկերիչը թող ունենա։ Ոսկերիչը ինչի պիտի ունենա։ Բրլանդի գործն ի՞նչ է։ Իր համար ոսկերիչը բան է տպում։ Տաքսիստ։ Հա՞։ Ուղղելա Բրլանդը։ Ի՞նչ քարակցի։ Կշեղլեր լիցենզիա պիտի ունենա այդ բրլանդը կամ ոսկու պրոբա հաստատողը։ Հա, հա։ Որը պիտի իմանաս, որ որի հետո կանացա բա։ Ինչ գիտեմ։ Լիցենզիա պիտի ունենա հիդրոմետեորոլոգական կայանը, որ ամոմակ չեն ասի կանացես։ Բայց եթե մարդն առեթրանում տաքսիակցին, թե թող շի։ Ինչ լիցենզիա։ Ինչ այդ փող գնա դիգան սակսան։ Կամ էլ ինչա որ մյուսները որ կան օլիգարխները, ամեն մեկը մի հատ տաքսի ծառայություն ունի, հանրապետական վերնախավը իր հետից ասեն։ Ֆրակցիաներով բաներով որ սկսեն ազգային ժողովս, այս իրաց տաքսիներն են։ Հիմա չեք տեսնում տաքսիները ինչ ձև են, արդեն տաքսիներն ավելի լավն են սկսել դառնալ, քան դե բանը։ Ավտոնով է սկսել լավ, դա զբաղվում է։ Նույնիսկ Փարիզում դա զբան չկա։ Հատու փիրոս, Ավտոբուսը, ավտոբուսի մարշրուտը դիտի լիցենզիա պիտի ունենա, որտեղ ավտոբուսա, միկրոավտոբուսա։ Ու գծով պիտի աշխատի, հասկանում, չի կարող ամեն փողոցով քշել։ Օտաչում պիտի լիցենզիա ունենա։ Ինքնատիրատրությունը։ 95 հատն իրանց ասելով թողա, չեմ համատում, սուտ են ասում, բարձում է։ Անցյալ տարի, որ կտրուկ ես անդոնից քննադատեցին, 160-ը դարձին 90։ Հա։ Ես քննադատեցի, ես լիցենզաների թիվը։ Լիցենզաների թիվը։ Ահա, լիցենզաների։ Ես հաշվել եմ 30-ից ավել լիցենզիա պետք չի։ Ինչի՞ պիտի մարդը շինարարության համար լիցենզիա ստանա։ Կտրուկ։ Գոյություն ունի ճարտարապետ, մարդը շինում է։ Ես մակայում ինստիտուտը գա, դա ինստիտուտը բան ունի։ Գոյություն ունի ճարտարապետ, ճարտարապետը դա նախագիծը նայի գնա։ Բայց ոչ թե ձեզ լիցենզիա տա կամ չտա։ Որտեղ երբ որ ձեզ լիցենզիա է տալիս, հետո շենքը կարծում եք ավելի վատ։ Իսկ հետո հանկարծ թլվում է, բոլորն ասում են, բա լիցենզիա։